Ապրիլի 29-ին բանկերից մեկի մասնաճյուղի գլխավոր հաշվապահից ոստիկանության Արարատի բաժնում հաղորդում է ստացվել, որ մարտի 25-ից 30 ընկած ժամանակահատվածում անհայտ անձը փոխանակել է 9000 եվրո գումար, 18 հատ 500 եվրո անվանական արժեքով կեղծ թղթադրամներ։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր, Արարատի մարզային վարչությունների և Արարատի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում ապրիլի 29-ին նշված կեղծ թղթադրամները ձեռք բերելու և իրացնելու կասկածանքով Արարատի բաժին բերման են ենթարկվել Արարատ քաղաքի բնակիչներ 1989 թվականին ծնված Գոռ Խանեսյանը և 1987 թվականին ծնված Հակոբ Մախուլյանը։ Նրանք խոստովանել են, որ 2015 թվականի մարտին ձեռք են բերել 20 հատ 500 եվրո անվանական արժեքով կեղծ թղթադրամներ։ Պարզվել է նաև, որ Մախուլյանը 2014 թվականի հոկտեմբերին ձեռք է բերել և Խանեսյանի միջոցով իրացրել 15 հատ 500 եվրո անվանական արժեքով կեղծ թղթադրամներ։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Գոռ Խանեսյանը և Հակոբ Մախուլյանը ձերբակալվել են, կատարվում է քննություն։ Դեպքին առավել մանրամասն կծանոթացնենք մեր առաջիկա թողարկումներում։